Երկաթուղու հետ կապված քննարկում չի եղել, բայց երկաթուղու հետ կապված մեր դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը։ Դա մեր սեփականությունն է եւ Հայաստանի Հանրապետությունը պետք է հնարավորություն ունենա այդ երկաթուղին օգտագործել այնպես, ինչպես ինքը նպատակահարմար է գտնում։ Ես ուզում եմ շատ հստակ լինել այս հարցով, այլընտրանք չկա սրան։ Բավարար չափով, բայց ոչ անվերջ։ Այդ հարցը պետք է լուծվի։ Ես ուզում եմ շատ հստակ լինի։ Եվ էլի եմ ասում, հիմա շատ քննարկում են, փորձում են ինչ որ բաներ Հայաստան, հիմնականում Հայաստանի ընդդիմությունը իմիջիայլոց բան արեք, Կալուգացի օլիգարխի միջոցով, էս կթանկանա, այն կթանկանա, այն կթանկանա։ Հայաստանում էլ բաներ կա, որ անվճար է, կարող է պարզվի, որ թանկանում է։ Կարող է բաներ կա, որ Հայաստանում գոյություն ունի 30 տարի անվճար, կարող է պարզվի, որ Հայաստանը կսկսի դրա համար տարեկան 2 միլիարդ դոլար ուզել։ Ասել կամ տարեկան 2 միլիարդ վարձավճար ուզեք, կամ էլ մենք երկաթուղու մասին ակնարկի բան չկա, ես պարզ ասում եմ, որ Հայաստանի Հանրապետության սեփականությունն է դա եւ ուրիշ տարբերակ չկա։ Մենք ուզում ենք բարեկամական ձևով այդ խնդիրը լուծենք։ Բարեկամական ձևով։ Բայց նաև մենք այդ խնդիրը բոլոր դեպքերում պիտի լուծենք բարեկամական ձևով, բայց նաև էլի դե յուրե կարող է հարց ծագի, որ մենք դե յուրե որոշումներ կայացնենք։ Եթե անհամաձայնություն կա, հետո կգնանք արբիտրաժում բան կանենք, կքննարկենք։ Միջալուց արբիտրաժի մասին հիշում եք այստեղ ինչ խոսակցություններ տեղի ունենում, որ արբիտրաժը բանը հեցի նախկին սեփականատերերը, բաները, Կալուգացին արբիտրաժում հաղթել է։ Երբ որ այս շենքում պարզվեց իրանք մարդ ունեին, այդ մարդուն երբ որ շենքից դուրս հրավիրեցինք, արբիտրաժում ասում է կոռուպցիա։ Բայց կոռուպցիա չի։ Բայց կոռուպցիա չի։ Իմիջիայլոց որևէ մեկը հետաքննել է այդ մարդու գործունեությունը, որ գրություն էր գրել, ստեղ բան կար, չէ, պարտականությունները կատարող, գրություն էր գրել, իր գրության հիման վրա աղմուկ էր, որևէ, ես իրավապահ մարմիններին եմ դիմում, որևէ մեկը քննել է, հետո գնաց մի ամսից հայտնվեց Եռագլուխ կուսակցության պոչում։ Որևէ մեկը քննել է, սա կոռուպցիա է, թե կոռուպցիա, այդ ինչ կապեր են գործել։ Ես հիմա նաև հրապարակային առիթից օգտվելով հաղորդում եմ տալիս հանցագործության մասին հնարավոր, չգիտեմ, որևէ մեկի անմեղության կանխավարկածը չեմ ուզում խախտեմ, բայց ես կարծում եմ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն էլ, իրավապահ մարմիններն էլ պետք է քննարկեն։ Ոնց կարա պարզի, որ այս շենքում մասնավոր ընկերության շահերը սպասարկող մարդ ա եղել, հետո գնացել է։ Պետք է ստուգվեն հաշիվները, պետք է ստուգվի ունեցվածքը։ Տենանք այդ մարդը այդ ինչ էր անում, ստեղից բաներ, լրատվական ու քաղաքական դաշտին ինֆորմացիաներ էր տալիս եւ անտրամաբանական գրություններ, հատե լրագրողները տեռորի մեջ, վայ, կառավարությունը արբիտրաժում պարտվեց, պարտվելու է։ Բա ինչի՞ չեք լուսաբանում, որ ջախջախվել են արբիտրաժում։ Որովհետև բաները տրոյական ձին հանել ենք շենքից դուրս։ Հիմա իրավապահներին կոչ եմ անում, հաղորդում եմ տալիս, թող տրոյական ձիու գործունեությունը քննեն, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը քննել է, քննել է կոռուպցիա, ես նաև պատասխան եմ պահանջում ինստիտուտներից, քննել են այդ դեպքը։